Գողին ոստիկաններն այս անգամ երկար էին փնտրել։ Ամիսներ առաջ մայիսի 26-ի ժամը 14-ից մինչև մայիսի 28-ի 20:45-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձը տեխնիկական միջոցների գործադրմամբ պոկել էր Էմինեսկու փողոցում գտնվող այստան պատուհանի ճաղավանդակը, ներս մտել և գողացել Պիոներ հեռուստացույց, ոգելից խմիչքներ, օծանելիք ու արծաթյա սպասք։ Տան տիրոջը շուրջ 25,000 ԱՄՆ դոլարի գույքային վնաս էր պատճառել։ Քաղաքացին էլ ոստիկանության քանակեր զեյթունի բաժնում դեպքի կապակցությամբ հաղորդում էր տվել։ Ըստ նախնական վարկածի, գողությունը կատարվել էր գիշերը և ամենայն հավանականությամբ հանցագործը մենակ չէր եղել։ Կատարված բնակարանային գողության կապակցությամբ մեր կողմից ձեռնարկվեցին լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, ստացվեց օպերատիվ տեղեկություն, որ տվյալ հանցագործությունը հնարավոր է կատարած լինի Ոմն Դավիթը։ Մեր կողմից ձեռնարկված օպերատիվ աշխատանքների արդյունքում պարզվեց, որ Ոմն Դավիթը հանդիսանում է քանաքեր Զեյթուն համայնքի բնակիչ Դավիթ Նենեջյանը։ Նոյեմբերի 22-ին Դավիթ Նենեջյանը բերման ենթարկվեց ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին, որտեղ և տվեց ինքնախոստովանական ցուցմունք, որ տվյալ հանցագործությունը կատարել է ինքը իր ընկեր Լևոն Միլիտոնյանի հետ, ով գտնվում է ներկայումս քրեակատարողական հիմնարկում։ Հայտնի ասացվածքի համաձայն դժվար է մութ սենյակում սև կատու փնտրել, մանավանդ երբ կատուն այնտեղ չէ։ Ոստիկաններն ամիսներ շարունակ փնտրում էին մեկին, որն ավազակային հարձակման համար հուլիս ամսից կալանավայրում էր, և գուցե գողությունն այդպես էլ չբացահայտվեր, եթե իրավապահները համոզված չլինեին, որ այս հավասարումն ունի երկու անհայտ։ Դավիթը տեսախցիկի առաջ հրաժարվեց խոսել, սակայն ոստիկաններին պատմել էր, որ հիշյալ գողությունից բացի մայիս ամսին ընկերոջ Լևոնի հետ դարձյալ պատուհանի երկաթե ճաղավանդակը հանելով մուտք են գործել Գերցենի փողոցի տներից մեկն ու գողացել տարբեր կենցաղային իրեր։ Երկուսն էլ անչափահասներ էին, մի թաղից ու նույն թաղի տներից էլ գողություն էին կատարել։ Գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվում են միջոցառումներ, քննությունը վարում է ոստիկանության քանաքեր Զեյթունի քնչական բաժինը։